Գլխավոր դատախազին վստահում է քաշվի առնելով, որ ինչպես ասացիք, նախկինում ընտրակերտությունը եղել է եւ ասիք ոչ մեկիս համար գաղտնիք չի եղել, ակնհայտ եղել։ Այդ ժամանակ որևէ նման բացահայտումներ ոչ հանրապետականների, ոչ բարձրաստիճանի հետ կապված չեն արվել։ Այդ առումով վստահում է գլխավոր դատախազին, որ այն ժամանակ ինքը չի տեսել նման խնդիրներ, իսկ այժմ տեսնում է։ Դուք հարց եք տալիս մի մարդու, որ հարց է տվել գլխավոր դատախազին, արդյոք ինքը չի պատրաստվում հրաժարական տալ։ Այո, ճիշտ է։ Եվ տեսեք, ես մարդկանց իմ ցանկությունները եւ իրականությունը եւ փաստաթղթավորումը հիմքերը դրանք տարբեր բաներ են։ Այսինքն ես մարդկանց, ես իմ ցանկությունը, գիտեք ինչ, իմ ցանկությունը եւ իրավական գործընթացները եւ իրականությունը միշտ չէ որ կարող են համընկնել։ Ես կարող եմ ասել հետեւյալը. լինի դա գլխավոր դատախազ այսօրվա գործող, քնչական կոմիտեի ղեկավարը, չգիտեմ ԱԱՀ-ի նորանշանակ կամ նախկին պետը, եթե կամ փաստեր, դրա հետ կապված կարող են գործընթաց, պետք է գործընթացներ սկսվեն։ Ես այս պահին այդ փաստերը չունեմ, եթե դուք ունեք այդ փաստերը կամ որևիցե մեկը կա, ունի այդ փաստերը, դրանք միանշանակ ընթացք են, ես հասկանում եմ, ներողություն, վերջացնեմ։ Ես հասկանում եմ, որ թե հանրապետականի հետ կապված, թե ձեր ասած հարցի մեջ, բնական է, որ մեր համակարգախոսները ու բոլորը շատ լավ գիտեն, թե ինչ է կատարվել, բայց ցանկության եւ, չգիտեմ, կարծիքի հիման վրա մենք չենք կարող եւ իրավունք էլ չունենք գործողություն անել շատ պատճառով, համենայն դեպս նրա համար, որպեսզի հետագայում նրանք չխուսափեն պատասխանատվությունից, որտեւ ասեն, դե բա հիմքեր չունեն, չգնան եվրոպական դատարանները եւ չխուսափեն նույն այդ ձեր ասած հանրապետականների այն մարդիկ, ովքեր որ ցուցակներ են կազմել, ընտրակաշարքներ են բաժանել եւ այլ եւ այլ, բայց ես վստահ եմ, որ այս ամենը ժամանակի խնդիր է, որովհետեւ 30 տարվա ընթացքում ստեղծված համակարգը մի քանի ընտրությունները, որոնք որ որևիցե մեկի մոտ վստահություն չեն ներշնչել, բնական է, որ ընթացքում խոսվել է ընտրակաշարքների եւ ընտրակերտարության մասին, հերթով բացահայտվել են, որովհետեւ այսօր մենք օրինակ երկու քրեական գործով կարող է ականատես լինենք մի հատ մեծ զանգված գործերի բացահայտման։ Նշվում է շատ հարցագետներ կամ ուժեր նշում են, որ իշխանության հանդեպ հասարակական դժգոհությունն է ավելացել ու իշխանությունները նկատում են, որ Գագիկ Ծառուկյանը կարծես որոշակի ակտիվություն է ցուցաբերում, դրա համար դիմացին այս քայլին քաղաքական գործընթաց սկսել։ Այս մասով ձեր մեկնաբանությունը, արդյոք ձեզ հասարակության դժգոհությունը իշխանությունից ավելացել է ու ընդհանուր գործընթացի ձեր մեկ։ Ուրեմն նախկին իշխանավորները, որոնք այսօր մեծ գումարներ են ծախսում տարբեր ԶԼՄ-ների վրա, որպիսի վարկաբեկեն Հայաստանի Հանրապետության իշխանություններին, ստեղծում են մի սուտ եւ իրենք այդ ստին սկսում են հավատալ եւ հարցեր տալ, իրենք հարցեր հնչեցնել, թե արդյոք այդ դրա մասին ինչ եք դուք մտածում, այսինքն իրականությունն հնարում եւ հավատում այդ իրականությանը եւ փորձում հարությանը համոզել, որ նման բան գոյություն ունի։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը բարձր վարկանիշ ունի, ի հեճուկս հարգելիներս, այն լրատվամիջոցների նեմ դիմում, ում որ որոշ նախկին իշխանավորներ գումարներ են ապահովում, որպիսի իրենք այդ վարկանիշի իջեցնեն, ի հեճուկս ձեր ծախսած գումարների, Հայաստանի Հանրապետության իշխանությունը ապահովում է իր զինվորների ամեն ինչը, ապահովում է բանակի գրեթե բոլոր առումներով բոլոր հարցերը, ճանապարհները կառուցում, դպրոցները կառուցում եւ այս դժվարին իրավիճակում կարողանում է դիմակայել համաշխարային ճգնաժամին այն ընդամենը 2 տարվա աշխատանքի շնորհիվ, որը որ տեղի է ունեցել։ Եվ ասում եմ ձեզ, մենք դուրս ենք գալու այս իրավիճակից շատ եւ շատ դրական արդյունքներով, չնայած որ նմանատիպ միջոցներով, տարբեր միջոցներով փորձում են հակառակը ապացուցել։ Հայաստանի Հանրապետության իշխանության վարկանիշը բարձր է, եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կգտնեն, որ օրինակ որևիցե կուսակցություն ավելի լավը կարող է լինել հաջորդ ընտրությունների ժամանակ, կքվեարկեն այդ իշխանության այդ ուժի օգտին եւ մենք կընդունենք այդ արդյունքները, բայց իմ կանխատեսումներով ես կարող եմ ասել, հիասթափեցնեմ, որ նման բան ես մոտ ապագայում չեմ կանխատեսում, որովհետև ես տեսնում եմ եւ գիտեմ այն աշխատանքը եւ գիտեմ այդ արձագանքը, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տալիս են
մեր աշխատանքը։ Ձեր գնահատականը 3 ԱԱԾ-ի դիմաց դեր ունեցածի վիրագրողների մասով, որովհետև գործընկերներիցս որոշների նկատմամբ բռնություն են իրականացրել։ Ոստիկանության բարձրաստիճան ներկայացուցիչը ներողություն խնդրեց առանց իմ գնահատական տալու, մոտեցավ եւ այդ տեսանյութը կա ներողություն խնդրեց, որովհետեւ այդ թողուբոհի մեջ ոստիկանության գործողությունների ընթացքում այդ պահին մի գուցե եղել են բաց թողումներ եւ ոստիկանությունը չսպասելով քաղաքական գնահատականին իր արձագանքը տվեց, որը աննախադեպ բան է եւ որը ես շատ բարձր եմ գնահատում եւ առիթից օգտվելով եւս մի բան եմ ուզում ասել, մենք հաճախ խոսում ենք բժիշկների մասին, որոնց արչեւ մենք բոլորս գլուխ ենք խոնարում իրենց աշխատանքի համար, ես ուզում եմ ավելացնել մեր ոստիկաններին եւ շնորհակալություն հայտնել իրենց բոլորին, փողոցում կանգնած այն ամենա շարքային ոստիկանից սկսած այս շոկ ու դժվարին պայմաններում ծառայություն իրականացնելու համար այն պարագայում, երբ որ սադրանքների պակաս Հայաստանի Հանրապետությունում ցավոք սրտի չկա։ Ես շնորհակալություն եմ ձեզ հայտնում եւ բարի ծառայություն մաղթում բոլորին։ Համաչափ է եղել այսինքն։ Եթե համաչափ լիներ ներողություն չէին արվում։ Բարի ռեպլիկա։ Ռեպլիկա, որ սա դեռ ամբողջ պոտենցիալը չէ, որ կարող է մտնել։ Ես ճիշտ ասած չեմ լսել այդ ռեպլիկա, եթե դուք մեջ բերեք, կասեմ ինչի, որ փորձեմ ներողություն խնդրելու պոտենցիալը։ Եթե լինեն, օրինախախտումներ, ուշք իրարելու պոտենցիալը օգտագործվելու է ըստ անհրաժեշտության, անկախ նրանից, թե դա ում է վերաբերվում։ Հայաստանի Հանրապետությունում օրենքը գործում է ու գործելու է։ Լրագրողների եւ ոստիկանների, ինքը ասեց լրագրողներին է դա վերաբերվում, ձեզ անձամբ ասեց, հարգելի լրագրողներ, մենք ավելի շատ կարող ենք, մի սադրեք, ես ձեզ խնդրում եմ, ես դրա մասնագետն եմ, մի փորձեք իմ հետ նման բանով զբաղվել, այսինքն ձեզ ոստիկանը մոտեցել է, ասել է ձեզ ավելի շատ ուշ կկիրառեին, դուք հələ չգիտեք ինչ։ Ես չեմ տեսել տեսանյութը, ասեցի երբ խոսում եմ, երբ որ կտեսնեմ, երբ որ կտեսնեմ, այն ժամանակ կխոսեմ, ել չեմ ասում, ոստիկանական զորքերի մեջ կան 20,000-ից ավել աշխատակիցներ եւ ներողություն եմ խնդրում ոստիկանի, նույնիսկ մի ոստիկանի, 10 ոստիկանի սխալի պարագայում վերածել դա քաղաքական դիսկուրսի առնվազն ազնիվ չէ, ոչ ձեր ընթերցողների համար, ոչ էլ քաղաքական գործի համար։ Բայց տեսնում եք, դուք ի ցույց եք դնում իմ ասացի ճշմարտությունը, որովհետև ձեր հարցի սկզբից ես ասացի, որ ես տեսանյութը չեմ տեսա եւ փորձելով ձեր հարցի վրա հիմնվելով պատասխանել, ասացի այն ամենը, իսկ հիմա դուք շարունակում եք։ Կտեսնեմ, մենք կհիշենք այս խոսակցությունը եւ կվերադառնանք այս խոսակցությանը։ Շնորհակալություն։